խոսենք բանակում մահերի մասին, որը վերջին օրերին շատ է քննարկվում եւ սլաքները ուղիղ ձեզ են ուղղվում, ասում են ձեր անգործության հետևանքը եւ առաջին հերթին դուք պետք է հրաժարական ներկայացնեք։ Դա ինչու է բանակում այսպիսի իրավիճակ ստեղծվել, որ 10 օրում արդեն 3 մահ ունենք։ Որն է պատճառը։ Արգելի գործընկերներ, իհարկե ինտենսիվության հետ կապված ես չեմ կարող գնահատական տալ, որն է պատճառը, որ այս կարճ ժամանակամիջոցում ունենք նման խտություն, բայց այն, որ մահերի համար կարելի է մեղադրել պաշտպանության նախարարին, սա նորություն է Հայաստանի Հանրապետությունում, ինչու։ Իհարկե ես միշտ հեռու եմ եղել այն մտքից, որ մենք այս հարցին պիտի նայենք վիճակագրության ձևով, բայց կյանքը ու անցյալը, ընդհանրապես բանակի պատմությունը նաև որոշակի վիճակագրություն է ենթադրում։ Հայաստանի Հանրապետության պատմության ողջ ընթացքում, բանակի ողջ պատմության ընթացքում դեպքեր ինքնասպանության, սպանության, ոչ կանոնադրային հարաբերությունների եղել են մշտապես։ Դրանք բարձրացել են, իջել են, օրինակ 25 թվականին մեր աշխատանքի արդյունքում այդ թիվը հասել է մինիմալի 2-ի։ Բայց ես ընդամենը վիճակագրություն մի քանի ներկայացնեմ, որպեսզի ձեզ համար ավելի որ թվականից սկսեմ։ Ասեք, որ ավելի եկեք 16-ից սկսեմ, 17-ից սկսեմ, հետ պատերազմյան որպես շրջան։ Ներողություն եմ խնդրում, 16։ Ուրեմն 15 թվականին դեպքերի թիվը եղել է 7, բայց 2016 թվականին հավանաբար ապրիլյան պատերազմից հետո ես չեմ հոգեբան չեմ, ես չեմ կարող այստեղ գնահատական տալ։ Թիվը դարձել է 19 միանգամից։ Այսինքն նույն ժամանակաշրջան նույն նախարարն է աշխատել։ Նույն գլխավոր շտաբի պետն է աշխատել։ Վստահաբար նույն հետևողականությամբ աշխատել է։ Միայն Հայաստան, թե Հայաստան-Արցախ միասին։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության բանակին։ Հարգելի գործընկերներ, 17 թվականին թիվը դարձել է 13, սկսել է նվազել։ 18 թվականին 12, 19 թվականին 11 դեպք։ Ես խոսում եմ ինքնասպանություն, ինքնասպանության հասցնել սպանություն։ Չեմ խոսում առհասարակ բանակում ինֆարկտից, մեքենայի վթարից եւ տարբեր բաներից մահացությունների։ 20 թվական 10, 21 թվական 10, 22 թվական 8, 23 թվական 9, 24 թվական 11, 25 թվական 2, 26 թվական 8։ Սա վիճակագրություն էր այն մասին, որ վերջին 1 տասնամյակի ընթացքում այդ թվերը եւ մեծացել են եւ պակասել են։ Սրանք ունեն տարբեր պատճառներ։ Իհարկե դեպքերի մի մասը ոչ կանոնադրային հարաբերությունների արդյունքում։ Մի մասը քրեական ենթամշակույթի հետևանք են, ոչ միայն այսօր, նաև 3։ Սա մարտահրավեր է, որ միայն իմը չի։ Ու անկախ նրանից պաշտպանության նախարարը կլինեմ ես, թե այլ մարդ, սրան պետք է համակարգային մոտեցում։ Ես չպիտի խորշեմ, լսել, որ դուք ներկայացնում եք ինչ-որ պրոբլեմ։ Այդ պրոբլեմի հետևից պիտի գնանք, դուք էլ ես եք։ Պատասխանատու համարում եք, պարոն Պապիկյան, սրա։ Պարոն Մակարյան, ուրեմն կա աշխատանքային կուլտուրա։ Մենք ձախից սկսել ենք, գործընկերները սպասում են։ Արդեն երկրորդ անգամ այդ կուլտուրան խախտում եք։ Ես խնդրում եմ հարգանքով մոտեցեք եւ ինձ եւ մեր գործընկերներին։ Ես կպատասխանեմ ձեր մեկ հարցի, երբ որ ձեր հերթը գա։ Պարոն նախարար, ինձ հետաքրքրում է մեր սպառազինության հարցը, մենք խաղաղության համաձայնագրի նախաստորագրումից հետո արդյոք նույն ինտենսիվությամբ ենք սպառազինվում, քան նախքան այդ։ Հայաստանի Հանրապետության բանակը շարունակելու է սպառազինվել եւ արդիականացվել։ Պարոն Պապիկյան, տեսնում ենք, որ դուք այս վերջին շրջանում հատկապես ինտենսիվորեն այցելում եք զորամասեր, զինվորների հետ հաճախ տեսանյութեր եք հրապարակում, ինչ օգուտ են տալիս, դուք դրանց արդյունավետությունը ինչպես եք գնահատում, քանի որ ձեր ընդդիմախոսները նաև նշում են, որ տեսախցիկը տեսնելով օրինակ զինվորը ինչ պետք է ասի պաշտպանության նախարարին եւ մեկ ճշտում, որ ասացիք 2026-ին 8, այդ թիվը որտեղից, որտեղ ձեր խոսնակը մեր տաղավարում ասել էր 11։
Ես խոսում եմ ինքնասպանություն, սպանություն եւ ինքնասպանության հասցնել, որովհետեւ մնացած դեպքերը իհարկե կարող են առնչվել բանակի հետ, բայց նորից եմ կրկնում, դրանք կարող են լինել օրինակ զորավարժարանում պայթյունի հետևանքով, կարող են լինել հիվանդության հետևանքով, կարող են լինել էլեկտրահարման հետևանքով, կարող են լինել ավտովթարի հետևանքով։ Իդեպ նման դեպքեր, ընդ որում խոսքը միայն զինվորական մեքենայով չէ, քաղաքացիական մեքենայով, այդ թվում նաև ազատ հերթափոխում, արձակուրդում մարդկանց վթարները ու դրա հետևանքները մեզ մոտ որպես վիճակագրություն ձևակերպվում է։ Երբ որ մեր սիրելի լրագրողները վերջին օրերին ինտենսիվորեն հնչեցնում են 33 թիվը, դա ոչ մի կապ չունի ծառայության հետ կապված հանգամանքների հետ։ Եվ կոչ եմ անում զերծ մնալ նման կերպ բանակի հեղինակությունը ինչ որ կերպ նսեմացնելու կամ պաշտպանության նախարարին վնաս հասցնելու գործելա, որովհետև դա Հայաստանի Հանրապետությանն է վնասում։ Կարող են շարունակել իրենց գործնա, բայց դա իրականության հետ ոչ մի աղերս չունի։ Հիմնական հարցից կպատասխանեք արդյունավետությունը զորամասեր այցելելու։ Ես այնպես չի, որ միայն տեսախցիկների առջև եմ այցելում կամ հաշվի առնելով, որ կա նաև որոշակի քննադատություն նաև իմ վերջին 20 օրերին արձակուրդում գտնվելու հանգամանքով պայմանավորված, որ ես քիչ եմ երևում, ինչով ազբաղում պաշտպանության նախարարը, մենք վերջին շրջանում մեր այցերը հրապարակում ենք, դա էլ իր հերթին է նոր քննադատության տեղիք տալի, որ բա ինչի են նկարահանում, հարգելի գործընկերներ, կամ պիտի լուսաբանենք մեր աշխատանքը, կամ պիտի շարունակենք աշխատել փակ, բայց հարցեր պիտի չառաջանան։ Ես կարծում եմ, որ մենք պիտի շարունակենք աշխատել ավելի բաց, եւ ես պատրաստվում եմ աշխատել ավելի բաց եւ իմ աշխատանքային ինտենսիվությունը ի ցույց դնել մեր հանրությանը։ Արդյունավետությունը ես չեմ կարող գնահատել, բայց կարող եմ գնահատել, որ այդ այցերի ընթացքում ես իմանում եմ բաներ, որը զեկույցների ընթացքում վստահաբար չեմ իմանում։ Անում եմ բացահայտումներ ինձ համար, անում եմ հետևություններ։ Պապիկյան, վերջին շրջանում մեր գործընկերները լրատվամիջոցներից մեկը հրապարակում արեց 25-օրյա հավաքների մասին։ Դուք որպես պաշտպանական գերատեսչության ղեկավար ինչպես եք գնահատում 25-օրյա հավաքները, մարդիկ ովքեր գնում են 25-օրյա հավաքներին, արդյոք լիարժեքորեն տիրապետում են այնտեղ բանակում մասնագիտական գիտելիքներին։ Գիտեք, մենք մշտապես հարցումներ ենք անցկացնում, գնահատականները տարբեր են եւ քայլեր ենք կատարում, որ տարեստարի բարելավվի այդ ծառայության որակը, որովհետեւ այլընտրանք չկա, մենք պիտի ամեն կերպ մեր պահեստազորին պատրաստենք։ Ու դա այն կարճ ու հեշտ ճանապարհն է, ու նաեւ բոլորի համար հարմար, որովհետեւ 25 օրը չի հասցնում այնքան մարդուն աշխատանքային, ֆիզիկական վնաս, քան 25 օրվա ընթացքում, որտեղ նախկինում 3 ամիս էր, եւ բնականաբար մենք այս օպտիմալ ժամանակահատվածն ենք ընտրել, որ գործից կտրվելով անգամ մարդը կարողանա վերաադապտացվել բանակին, վերհիշել եւ իհարկե դառնալ մեր պահեստազորի մաս։ Արդյունավետ է միանշանակ, խնդիրներ շարունակում են լինել եւ մենք այդ խնդիրներով շարունակում ենք աշխատել։ Ինչ վերաբերում է հրապարակումներին, հարգելի գործընկերներ, հրապարակումները լավ են, գուցե ինձ էլ ինչ-որ բաներ ի ցույց դնեք ձեր հրապարակումներով, բայց միևնույն ժամանակ ես խնդրեմ չբացահայտել բաներ, որը պաշտպանության նախարարը ստիպված պիտի լինի դիմել պատկան մարմիններին պետական գաղտնիք կամ հույժ գաղտնի տեղեկատվություն բարձրաձայնելու համար։ Եթե սրտացավ եք, այդ մասին կարող եք անհատական նամակով գրել, վստահ եղեք ես հետևողական կլինեմ։ Եթե ձեր խնդիրը ուղղակի բանակը անվանարկելն է, մենք էլ ստիպված ենք լինելու դրան արձագանքել։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, դուք նախկինների ժամանակագրությունը բերեցիք, նաև ձեր, բայց եկաք 2015 Նախկինից 2 տարի եմ հրապարակել։ Շատ լավ։ Ներողություն։ 15, ես հասկանում եմ դա ինչ է։ Չէ։ Ահա, 98 թվական, 50 դեպք։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ, որ ես ազնվորեն եմ հարցին մոտենում, մեծ թվերի հետևից չեմ գնում։ 96-ի 82 դեպք։ Սպանություն, ինքնասպանություն եւ ինքնասպանության հասցնելու դեպքեր։ 99 թիվ, 28, 2000 թիվ, 21, 2001, 18, 2002, 24,
2003, 15, 2004, 16, 2005, 15, 2006, 13, 2007, 15, 2008, 11, 2009, 15, 2010, կրկին 21, 2011, 14, այսինքն երևի նաև հասկացել եք, որ նախկին պաշտպանության նախարարներ, գլխավոր շտաբի պետեր, երբ այս հարցի մասին խոսում են, իրանք հասկանում են սրա էությունը եւ երբեք չեն տրվում այն սադրանքներին, որը կա դաշտում։ Մարդիկ ճշմարտության մասին են խոսում, այսինքն ինձ պաշտպանելու մասին չի, ճշմարտության մասին է։ Պարոն Պապիկյան, ես այլ բան եմ հարցնում։ Տեսեք, դուք այդ վիճակագրությունը երբ վերում եք, դուք 8 տարի իշխանության եք։ Ու եթե բանակում կան գողական բարքեր, կան ինչ-որ բաներ, այս 8 տարվա մեջ ձեր պատասխանատվության ներքո չի, որ դրանք անեք։ Դուք ունեք պատասխանատվություն, այդ որ մենք չունենանք, դեռ տարին չի ավարտվել, մենք արդեն ունենք 8 ծով եւ կներեք ավարտել։ Մենք էլ ենք ծնող, մենք էլ ենք մայր, մենք էլ զավակներ ունենք բանակին ուղարկելու։ Սա ոչ միայն ազգային, անձնական նաեւ հարց է։ Ու մենք պիտի վստահ լինենք բանակին, մենք զինվոր ենք տանում, որ իրար խփեն, հետո ասեք դե գողական բարքեր են, քֆուր են դրել, բան են արել, դուք ունեք որևէ պատասխանատվություն, թե չէ այստեղ։ Բնականաբար որպես պաշտպանության նախարար ես իմ պատասխանատվության մասնաբաժինը ունեմ, բայց դրա մասնաբաժինը ունեն նաև նրանք, ովքեր այդ քրեական ենթամշակույթին, բայց միշտ չէ որ քրեական ենթամշակույթի մասին է խոսքը, եկեք ակցենտը միայն դրա վրա չդնենք, որ դրան վերաբերում են թողտվությամբ, մատերի արանքով են նայում այդ երևույթներին։ Եվ դուք որպես ծնող, ես վաղը որպես ծնող, հասկանում եք, այս հարցին մենք պիտի համակարգային մոտենանք, ուզում ենք ապրենք գողական բարքերով։ Այսօր չի եղել, որ բանակում, բաղնիքում, որ ինչ-որ բան ընկնում է, դա անձերտալ չի կարելի։ Ես չեմ դրա հեղինակը, հասկանում եք, ես չեմ հեղինակը, որ մարտական դիրքում քնած զինվորը այլևս նրան դիպչել չի կարելի, ես չեմ դրա հեղինակը, բայց ես պատասխանատու եմ, որ դա արմատախիլ անենք։ Ու ես չեմ նահանջելու, գնալու եմ դրանք արմատախիլ անելու ետևից։ Ամեն օր։ Թե դա ինչքան արդյունք է տալիս ու ինչքան արդյունք կտա, կարծում եմ 25 թվականի մեր ցուցանիշը նաև դրա մասին է։ Բայց ես 2025 երկու թվի մասին է խոսքը։ Բայց նորից եմ ասում, ես այս հարցին չեմ ուզում նայել որպես լոգ վիճակագրություն։ Ես առաջարկում եմ դուք էլ այս հարցին նայեք որպես ծնող, որպես քույր, որպես հասարակության մտահոգ քաղաքացի, ով էս ողջ կոմպլեքսը, հիմա աշխատանքային խումբ է վարչապետի հանձնարարականով ձևավորվել, որին մաս են կազմում պաշտպանության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը, առողջապահության նախարարը, այլ պատկան մարմիններ, այդ թվում նաև ուժային կառույցներ, պետքա վեր հանել, հիմա երբևէ դուք հարց տվել եք Հայաստանի Հանրապետությունում ամեն տարի քանի ինքնասպանություն է։ Որպես լրագրող մտքներով տանցել է երբևէ։ Փորձել եք համեմատել այս թվերը մեր թվերի հետ։ Վստահ եմ չեք արել։ Փորձագետները խորհուրդ են տալիս այդ թեման շատ չարծարծել։ Փորձագետները խորհուրդ են տալիս միայն պաշտպանության նախարարության դեպքերը բարձրաձայնել։ Շղթայի Հարգելիս, բա այդ շղթայի մասին խոսում եք, հիմա մի քանի օր իրար հետևից որ դեպքեր են դնում, դա այդ շղթայի նման չի։ Համ գիտեք որ դա հոգեբանական ազդեցություն կարող է ունենալ։ Ընդ որում ամիս, օգոստոս ամիս, որը մարդու ամենահոգեբանորեն ընկճված ամիսն է համարվում։ Ես հոգեբան չեմ, ես դա գիտեմ հոգեբանների ասելով։ Նկատի ունեմ հիմա չգնանք մասնագիտական դաշտ։ Ես եկեք հարցին պատասխանեմ որպես պաշտպանության նախարար։ Իսկ ինչ վերաբերում է մնացած հարցերին, այդ թվում նաև մնացած պատասխանատվություններին, այո, նաև պատասխանատուներ կան, որ իրենց աշխատանքը գուցե ավելի լավ կարող էին անել։ Եվ դրանք ունեցել են հետևանքներ, առաջիկայում կունենանք նաև նոր նշանակումներ։ Պարոն նախարար, դուք ըստ էության տարանջատում եք դնում խաղաղ պայմաններում բանակում զոհվածների, ես հիմա ըստ էության թվերը առանձնացնում եք, հա, ինքնասպանություն, սպանությունների դեպքերը խաղաղ պայմաններում զոհվածների մյուս թվից, արդյոք այս տարանջատումը ինչին է օրինակ թվերը։ Ես լավ չհասկացա, խնդրում եմ։ Դուք մենակ ես կասեմ հարցերությունը, պաշտպանության նախարարությունը միակ կառույցն է, որ եւ ծառայության հետ կապված եւ չկապված։ Դուք հիմա ինքնասպանությունների եւ սպանությունների թվերն եք ներկայացնում, բայց խաղաղ պայմաններում զոհերի թիվը ասում եք պետք չի։ Զոհը ի՞նչ է կներեք էլի։ Զոհ տերմինը ի՞նչ է։ Մահացողները։ Մահանալն ու զոհվելը նույն բաներն են։ Այսինքն ավտովթարը զոհ չի։ Քաղաքացիական բանը։ Հարգելիս, երբ մենք խոսում ենք վիճակագրության մասին, ես խոսեցի, որ կարող է մարդը հիվանդությունից մենք գործ ունենք տասնյակ հազարավոր
անդամներ ունեցող Այո, համակարգի մասին, այո։ որտեղ ծառայում են 18-ից մինչև 65 եւ ավելի նույնիսկ երբեմն տարիք ունեցող մարդիկ, ովքեր ունեն հիվանդություններ, Այո, սրտանոթային, այո։ տառապում են այլ հիվանդություններով, մեքենա են վարում, վթարվում են, վիրավորվում են եւ մահանում են։ Ներողություն, ես իմ հարցը Արգելից ուր եմ տանում, ներողություն էլի, դիցուկ քաղաքացի, ով ծառայում է Հայաստանի Հանրապետության բանակում։ Իր մեքենայով վթարվում է ու մահանում է։ Իրանց տանը, ընտանիքով։ Ես դրա մասին Ընտանիքով է վթարում նույնիսկ, դրանց դեպքեր էլ ունենք։ Հիմա ասում եք դուք ինչու եք տարանջում։ Ոչ, դուք եք ծայրահեղացնում։ Կարելի է ես իմ Այո, հարցը մարդիկ ասում են, որ իրավապաշտպանները, նաև ծնողները, որ մենք բանակին երեխա ենք տալիս եւ այդ երեխաները մահանում են։ Դուք ասում եք, որ ինչու եք տարանջատում ըստ էության նվազեցնելով պատասխանատվությունը եւ ասում եք սա ծառայության հետ ինչ կապ ունի։ Արդյոք չեք տեսնում այդ կապը եւ մարդիկ բանակ են ուղարկում երեխային։ Դուք ասում եք հիվանդությունների Ձեր հարցը անկեղծ եք տալիս։ Այո, որովհետեւ հնչում է այդ տեսակետը, Այդ դեպքում ներողություն եմ խնդրում։ Եթե ես այդ հարցին նայեի, այն դիտանկյունից որ դուք եք ներկայացնում, այդպիսի տեսակետ է հնչում եւ ես ձեզ ասում եմ։ Խնդրում եմ լսեք։ Ձեզ հակադարձում են։ Խնդրում եմ լսեք։ Եթե ես հարցին նման կերպ նայեի, ես այսօր ձեզ հետ խոսելիս, վիճակագրությունը նաև ներկայացնելիս կասեի, հարգելի լրագրողներ, սիրելի հանրություն, այդ վիճակագրության մեջ ժամկետային զինծառայողները 4-ն են։ Մնացածը պայմանագրային ու տարբեր կոչումներ ունեցող տարբեր տարիքային խմբերի զինծառայողներ են, բայց ես դրա մասին չեմ խոսել։ Ձեր հաշվարկով կամ ձեր մեթոդաբանությամբ բոլորը 18-ից 20 տարեկան երեխաներ են կամ տղաներ են։ Այդպես չի։ Ես նշում եմ, որ ձեր նշած վիճակագրության մեջ տարբեր տարիքային խմբերում գտնվող ու տարբեր պատճառներով եղած դեպքերն են, որը Պաշտպանության նախարարությունը ի տարբերություն որևէ այլ կառույցի։ Հիմա դուք երբևէ վիճակագրություն լսել եք X մարդ, հիմա չասեմ, լավ փրկարար ծառայությունում տարեկան քանի հոգի է մահանում, ունեք նման վիճակագրություն։ Չի հայտարարվել դա, մենք պատերազմական երկրում ենք ապրել, այդ վիճակագրությունը զգայուն ա եղել, ամեն տարի այդ վիճակագրությունը ներկայացվել է, բայց նորից եմ ասում, ինչ կապ ունի Պաշտպանության նախարարը, եթե մարդը ինֆարկտից մահանում է։ Ինչ կապ ունի գլխավոր շտաբի պետը, եթե մարդը իր մեքենայով վթարվել է։ Իսկ եթե 5 տարի նույն ինքնասպանության հասցնելու դեպքերը չեն նվազում, նախարարը կապ չունի, դուք չեք իրականացնում պաշտպանական քաղաքականությունը, դուք չեք վիճակագրությունը։ Այո։ Իմ նշած վիճակագրությամբ 2025 թվականին այդ դեպքերը դարձել են 2։ Ես շնորհակալ եմ ձեզ հարցի համար։ Այսինքն դուք կարծում եք, որ դուք բարելավել եք իրավիճակը։ Ես պատասխանեցի ձեր հարցին, ես շարունակելու եմ հետևողական այդ ոչ թե թիվը դեպքերը պակասեցնելու ճանապարհով գնալ։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, դուք խոսում եք բանակի հեղինակությունից եւ զինվորականը այսպես բաց ձեռքերով գոտին այսպես կիսա արցակած մի քիչ ոչ պատշաճ տեսքով է դիմավորում, այստեղ ասին գլխարկը չեր դրել ռազմականի պետը եւ այլն, ու այսպեսի շատ դրվագներ կան, առհասարակ բանակի տեղեկություններ կան, որ այն սպայական անձնակազմը, որը ունենք նախկինում լավ կամ վատ, բայց ունենք որակյալ սպայական անձնակազմ, որոնց հանդեպ հարգանք կար եւ նաեւ զինվորները 18 տարեկան 20 տարեկանները իրենք հարգանքով են վերաբերում այդ սպաներին, իսկ հիմա այդ հարգանքը չկա եւ այդ առումով արժե զրկվել է բանակի դերն ու նշանակությունը իդեմս նաև սպայական անձնակազմի։ Շատը դրա համար են ձեզ քննադատում։ Այս մասով ինչ կասեք, նաև վարժական հավաքների մասով ես էլ ծանոթներն ունեմ, որ գնում գալիս են այնպեսի բաներ են պատմում, որ ես չգիտեմ պետական գաղտնիք հետո չէ որ հրապարակենք, բայց իսկապես չեն պատմում։ Լավն էլ կա, բայց բարձի թողի վիճակ են պատմում, ընդ որում ասում են կոռուպցիոն սխեմաներ են գործում այդ վարժական դիրքերում։ Շատ վերահսկողություն չկա։ Դիմել եմ, ես շփվում եմ բարբերաբար, դա չի հարցը։ Դե մենք փագենք, մենք չենք լսել, որ ինչ որ բան որ բարձրաձայն է։ Պապիկյան։ Այսինքն այդ մասով նաև որ ձեր սպաներից մարդիկ կան, որոնք որ ուտելիքների մնացածի վրա լավ փող են աշխատում, որ վերահսկողություն չկա, բարձի թողի վիճակ է, ուղարկում եք դիրքեր տերելնող չկա եւ այլն։ Սրա մասով առանցի։ Մեկ էլ դուք որ խոսեցիք գողական բարքից, գուցե սա ձեզ համար շատ տհաճ թեմա է, բայց ես հիշեցի տարիներ առաջ մամուլումի հրապարակում ձեր մասին, որ դուք ձեր ծառայության ընթացքում դանակահարել եք ձեր ծառայակցին, հետո դատական գործ է բացվել եւ այլն։ Եթե դա իսկապես ճիշտ է այդպես եղել է, դուք օրինակ այդ ժամանակ գողական բարքերով եք առաջնորդվել, այս ժամանակ էլ կային, հիմա էլ կան, փաստորեն այս տարիների ընթացքում 10 տարվա ընթացքում բան չի։ Պարոն Ակայան, ես ծառայել եմ ռուսական բանակում, այնտեղ ընդհանրապես գողական բարքեր գոյություն չունեն։
Բայց դանակահարության դեպքին ինչի մասին է եղել։ Այնտեղ կան առաջացել երկու ազգության մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ այն ժամանակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ։ Որոշ դեպքերում, այդ թվում նաեւ միջանձնային եւ անձնական հողի վրա անհամաձայնություններ առաջացել են։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ հնչած մեղադրանքներին, ես երբևէ նման մեղադրանք չեմ ընդունել։ դանակահարության մասին։ Եվ այո, ես նման բան չեմ արել, հասկացա։ Եվ հիմա դա չեմ շարունակում եմ ձեր նախորդ հարցը։ Ուրեմն ես խորհուրդ կտամ զերծ մնալ մեր սպաներին անվանարկելուց, խնդրում եմ։ Եթե ունեք կոնկրետ դրվագներ, մենք պատրաստ ենք յուրաքանչյուր այդ թվում նաև ուտելիք գողացող սպաների մասին։ Մի հատ անուն տվեք ուղղակի ու տեսեք, եթե դա ճշմարտություն է, ինչ է լինում այդ մարդու հետ։ Գուցե ուղիղ սպա չի, հրամանատարական կազմից չի, հրամանատարական մասը։ Լավ, թող ենթասպա լինի։ Դուք անունը տվեք։ Ես պատրաստ եմ դիմել ռազմական ոստիկանություն, թող բացահայտում լինի, քրեական գործ լինի, մեր գործընկեր լրատվականներից մեկն էլ ին նկարը դնի, ասի բանակում բենզին են գողանում։ Ոչ թե գողանում, այլ հավելագրում են անում, ասում են ավելորդ բերում դիրքերում լցնում են, որի բանը չկա, գուցե այնտեղ այսինքն ավել են։ Եվ շարունակությունը։ Դրվագը, որի մասին խոսում եք, ուրեմն ես մտել եմ զորամաս անսպասելի։ Որպես կանոն, եթե ես մտնում եմ X զորամիավորում, առաջին երկու զորամասը հաջողվում է անսպասելի մտնել, նրանից հետո բոլորը պատրաստ են լինում։ Իսկ երբ անսպասելի մտնում ես, մանավանդ խոսում եք նորակոչիկ ժամկետային զինծառայողների մասին, որոնք զորակոչվել էին նախորդ օրը։ Ես անսպասելի մտել եմ, իրենք ճաշարան էին գնում, շարքի առաջ կանգնած, բնականաբար կարող էր ունենալ նաև այդ տղան թերություններ։ Հիմա ես ասեմ, գիտեք, ես պաշտպանության նախարար եկել եմ, դա ինչ կուլտուրա է, ինձ ոնց են դիմավորում, բոլորը զգաստու ռեմենները ձգեք, գործ ունենք, ասում եմ, 1 օր ծառայող տղերքի հետ։ Հա, ես տեսել եմ այդ քննադատությունները, բայց հարկ չեմ համարել դրան պատասխանելու, որովհետև այնտեղ մեղադրական որևէ բան չկա։ Շատ լավ է, որ ուշադիր է մեր հասարակությունը եւ պահանջում է կարգուկանոն։ Ես էլ եմ պահանջում կարգուկանոն ու հետեւական եմ լինելու, որ կարգուկանոնը շարունակաբար ավելի ամրանա։ Մի բան էլ ճշտեմ։ Եվ շնորհակալություն։ Մի բան էլ ճշտեմ։ Ճամբարակի դեպքով դուք ինչ կասեք, այդ մարդիկ զինվորները ինչու են փողոցում։ Դրանով կա եւ ծառայական քննություն եւ քննություն, որտեղ եթե պատասխանատուներ կան, անպայման պատժվելու են։ Համեցեք։ Չէ, բայց ծախից հետո եթե հարց չունեք, բայց հետո լրացուցիչ կտամ։ Պարոն նախարար, մենակ խնդրում եմ պատտվեք այս կողմ։ Դուք ներկայացրիք թվերը 2016 թվականից հետո մինչև 2026 թվականը հետո սկսեցի 95-ից, որտեղից վիճակագրություն կա, ես 50-80 դրանց մասին լսեցի, բայց տեսեք 20 թվականին, 21 թվականին, 22 թվականին, երբ որ դուք ընթերցեցիք հետպատերազմյան շրջան էր 8-10 թվերը, եթե ես ճիշտ եմ հիշում, բայց հիմա շատ ավելի շատ է, քան հետպատերազմյան շրջանում։ Դուք այդ ամեն ինչը ինչով եք բացատրում եւ դուք ունեք օրինակ վիճակագրություն, ինչով է պայմանավորված, որ հիմնականում առաջին, երկրորդ եւ 5-րդ բանակային կորպուսներում է տեղի ունենում այդ սպանությունները։ Օրինակ ձեզ հետաքրքրել է գրեթե 3-րդ բանակային կորպուսի վերաբերյալ մենք նման օրինակ դեպքերի ականատես չենք լինում, բայց նաեւ դուք խոսեցիք, նշեցիք քննություն է ընթանում, մամուլին պարբերաբար հերքում եք հրապարակվող տեղեկությունների վերաբերյալ, որ հակագազերով չեն եղել, սխալ կեղծ տեղեկատվություն է։ Հանրությունը ի վերջո ուզում է իմանալ, թե ինչու են զինվորները ժամը 9-ից հետո եղել զորամասի տարածքից դուրս եւ ձեր թույլտվությամբ վերջին հարցը Արամ Հովանիսյանը, որը նշանակվեց ռազմական ոստիկանության պետ, ով է ձեզ առաջարկել իր տեխնատությունը եւ դուք նրա վերաբերյալ հրապարակումներին ծանոթ չեք, ենթադրյալ կոռուպցիոն դրսևորումների վերաբերյալ եւ երկրորդ բանակային կորպուսի հրամանատարը, որը չնայած վերջերս է նշանակվել, ազատվելու է պաշտոնից թե ոչ։ Ով? Երկրորդ բանակային կորպուսի Սիմոն Նազարյանը։ Ոչ, չի ազատվելու Սիմոն Նազարյանը, առհասարակ կորպուսի որևէ հրամանատար այս պահին չի ազատվելու, որովհետև ես կորպուսի հրամանատարների պատասխանատվություն այս փուլում չեմ տեսնում։ Որ պահին կտեսնեմ, այդ ժամանակ կներկայացնեմ երկրի ղեկավարին։ Ինչ վերաբերում է ռազմական ոստիկանության պետի նշանակմանը, Հայաստանի Հանրապետությունում կան կառույցներ, ովքեր զբաղվում են ձեր կողմից նշված հակակոռուպցիոն գործերով։ Եթե այդպիսիք կան ու հիմնավոր են, վստահ եմ, որ մինչ օրս դրանց մասով կլինեին գործողություններ։ Ես պարոն Հովանեսյանին ճանաչում եմ որպես պատվախնդիր սպա, Հայաստանի Հանրապետությանը մշտապես ծառայած մարդ եւ կարծում եմ որպես ռազմական ոստիկանության պետ նա դեռ իր խոսքը կասի։ Իսկ
իր տեխնացությունը ձեզով է առաջարկել։ Կարգը այսպես է, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը միջնորդությամբ հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության վարչապետին, իսկ վարչապետը ներկայացնում է նախագահին։ Դուք եք այսինքն Շնորհակալ եմ, բայց հաջողություն։ մյուս դեպքերի մասով